Սիրելի պատգամավորներ, արդեն ասել եմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության համար չափազանց կարևոր նշանակություն ունի կոռուպցիայի դեմ պայքարը, եւ իհարկե կոռուպցիայի դեմ վարվող պայքարը համարում եմ մեր կառավարության կարևոր հաջողություններից մեկը, ըստ էության համակարգային կոռուպցիայի ողնաշարը Հայաստանի Հանրապետությունում ջարդված է, բայց կոռուպցիայի դեմ պայքարը եւ հակակոռուպցիոն քաղաքականությունը ունեն որոշակի ինստիտուցիոնալ հնարանների կարիք։ Եվ ես կարծում եմ, որ կառավարության ծրագրի առանցքային դրույթներից մեկը հետևյալն է կոռուպցիայի դեմ պայքարում, որ մենք պետք է ուժեղացնենք այն լծակները, որով Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է հնարավորություն ունենան վերահսկել, թե ինչ գույքի եւ ունեցվածքի են տիրապետում Հայաստանի Հանրապետության ոչ միայն պետական պաշտոնյաները, այլև պետական պաշտոն զբաղեցնելու հավակնություն ունեցող մարդիկ։ Իսկ թեզը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության պետական պաշտոն, ցանկացած պետական պաշտոնյա եւ պետական պաշտոնի հավակնող ցանկացած մարդ Հայաստանի Հանրապետությունում գործող լիազորված մարմնին պետք է տա նոտարական կարգով հաստատված լիազորագիր, որ այդ մարմինը այդ պաշտոնյայի անունից աշխարհի ցանկացած տեղում իր անունից կարող է փնտրել, գտնել, այսինքն արձանագրել իր ունեցած գույքի տեղը, ծավալը, տեղաբաշխումը եւ այդ մասին տեղեկություն ներկայացնել հանրությանը։ Որպեսզի այս թեզը առավել հասկանալի լինի, խնդիրը հետեւյալն է, բերեմ իմ օրինակի վրա։ Եթե ես հավակնում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետի կամ ազգային ժողովի պատգամավորի անունից, պետք է պետական մարմնին տամ լիազորություն, որ նա աշխարհի ցանկացած վայրում հնարավորություն ունենա իմ անունից, այսինքն որպես սեփականատիրոջ ներկայացուցիչ, ոչ թե որպես հետաքննության մարմին, որի գործունեության համար կարող են լինել խոչընդոտներ, համաձայնություն, ընդհացակարգ եւ այլ, որպես սեփականատիրոջ ներկայացուցիչ իմ անունից աշխարհի ցանկացած վայրում, օֆշորային, ոչ օֆշորային գոտիներում փնտրել, տեղորոշել իմ անունով, իմ եւ իմ հարազատների անունով ունեցած գույքը եւ այդ մասին տեղեկություն տա հանրությանը։ Եվ ավելին, բոլոր այն պաշտոնյաներ եւ պաշտոնյայի պաշտոնի թեկնածուները, որոնք հրաժարվում են համապատասխան մարմին այդպիսի լիազորագիր տալ, նրանք ուղղակի պետք է զրկվեն Հայաստանի Հանրապետությունում պետական պաշտոն զբաղեցնելու իրավունքից։ Այստեղ իհարկե արդեն քանի ամիս իրավաբանների հետ այս թեմաներով շատ բուրըն բանավեճեր են տեղի ունենում, թե արդյոք նման քաղաքական գիծ տանելով մենք չենք ոտնահարում մարդկանց իրավունքները։ Ես կարծում եմ, որ ոչ չենք ոտնահարում մարդկանց իրավունքները, որովհետև խնդիրը մենք մարդկանց բոլորին չենք պարտադրում այդպես վարվել, մենք այդպես պարտադրում ենք այն մարդկանց, ովքեր հավակնում են լինել պետական պաշտոնյա, ովքեր հավակնում են լինել ծառայություններ մատուցել Հայաստանի Հանրապետությանը եւ նրա ժողովրդին։ Եվ հետեւաբար այդ մարդկանց ծառայության վերցնող ժողովուրդը պետք է 100%-անոց թափանցիկության երաշխիք ունենա, արձանագրելու, թե պաշտոնը ստանձնելու պահին այս մարդը ինչ ուներ, որտեղ ուներ, ինչքան ուներ, ընթացքում ինչ ունի, որտեղ ունի, ինչքան ունի, եւ պաշտոնը, պաշտոնից հեռանալուց հետո նրա գույքային վիճակը ինչպես է փոխվել։ Սա ըստ էության մի գործիք է, որ երաշխավորում է Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիան վերացնելը։ Եվ այս առումով ես չափազանց կարևոր եմ համարում, որ Հայաստանում իսկապես ստեղծվի հակակոռուպցիոն մարմին, իրական հակակոռուպցիոն մարմին։ Գիտեք, դա շատ մեծ եւ լուրջ բանավեճի թեմա է, թե հակակոռուպցիոն այդ մարմինը ինչ լիազորություններ ունենա, քնչական, հետաքնչական, նախաքննական, օպերատիվ, հետախուզական, դա բոլորովին ուրիշ թեմա է, որը պետք է ամենայն մանրամասնությամբ քննարկել, եւ ըստ էության այս պրոցեսը կարող է տեղի ունենալ փուլային տարբերակով, բայց որ Հայաստանի Հանրապետությունում պետք է լինի հակակոռուպցիոն մարմին, դա միանշանակ է։ Ուզում եմ արձանագրել նաեւ հետեւյալը, որ Հայաստանի Հանրապետությունում վերջին ամիսներին հեղափոխությունից հետո հակակոռուպցիոն բավականին լայն պայքար է ընթացել, բայց այսօր ազգային ժողովի ամբյունից ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունում օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող մարմինները, քնչական մարմինները կարիք ունեն ապացուցելու իրենց առավել մեծ գործունակությունը
կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում, որովհետև ես կարծում եմ, որ ետ հեղափոխական ոգևորությունից հետո հակակոռուպցիոն պայքարը եւ հակակոռուպցիոն բացահայտումների մակարդակը եւ գործողությունը որոշակի տեղապտույտի վիճակում է հայտնվել եւ իմ ուղերձը եղել է եւ կա մեր իրավապահ մարմիններին, որ նրանք պետք է լինեն առավել էֆեկտիվ, առավել արդյունավետ կոռուպցիայի դեմ պայքարում եւ սա չափազանց կարեւոր է։ Տնտեսական միջավայրի բարելավման առումով իհարկե մեզ համար չափազանց կարեւոր է անկախ դատական համակարգի կայացումը եւ ուզում եմ ասել հետեւյալը։ Տեսեք, շատ խոսում են ծրագրային դրույթների մասին, շատ խոսում են, թե ինչ է գրված եւ ինչպես է գրված որևէ ծրագրում եւ ինչ է հռչակված, բայց կարող եմ միանշանակ ասել, որ մեր կառավարությունը իր գործունեության վերջին 10 ամսվա ընթացքում դատական իշխանության անկախությունը ապահովելու առումով հասել է աննախադեպ հաջողությունների, այն առումով, որ կառավարությունը հստակ որդեգրել է եւ հստակ պահում է իր քաղաքական պարտավորությունը չմիջամտել դատական համակարգի գործերին։ Իհարկե, այս իրավիճակը նաեւ որոշակի խնդիրներ է առաջացնում նաեւ հանրային ընկալման շրջանում, բայց ես ուզում եմ ասել, որ մեր պատկերացմամբ դատական համակարգի անկախություն ապահովելու կարևորագույն երաշխիքը հենց սա է։ Պետք է Հայաստանի Հանրապետությունում լինի իշխանություն, որը ունենա քաղաքական կամք ապահովելու անկախ դատական համակարգի գործունեությունը, որը ուժ ունենա առերեսվելու երկրում անկախ դատական համակարգի գոյության հետ։ Եվ ես կարող եմ արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատված է այդպիսի կառավարություն, և Հայաստանի Հանրապետության կառավարությունը չի շեղվելու այս ուղեգծից, որովհետև սա մեզ համար չափազանց կարևոր և սկզբունքային հարց է։ Ընդհանուր առմամբ մենք այստեղ նաև տեսնում ենք եւ տեսել ենք ռիսկեր, որ Հայաստանի դատական համակարգը ցավոք սրտի սովոր է աշխատել որոշակի հրահանգավորման մեխանիզմների շրջանակում, եւ այն պայմաններում, երբ առաջանում է վակում, հիմնական ռիսկը հետեւյալն է, թե արդյոք կառավարության հրաժարումի պայմաններում չեն ձևավորվում հրահանգավորման այլ մեխանիզմներ այլ տեղերից, իշխանության տարբեր օղակներից, այդ թվում իշխանությունից դուրս գտնվող օղակների։ Սրանք ռիսկեր են, որոնք իհարկե Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է կառավարի, բայց ընդհանուր առմամբ մեր վերլուծությունը ցույց է տալիս, որ Հայաստանի Հանրապետության դատական համակարգում տեղի է ունենում առողջացման գործընթացներ, տեղի են ունենում առողջացման գործընթացներ, ինչը չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետության դատական համակարգը գործում է անթերի եւ անսխալ, ինչը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության դատական համակարգը գործում է նոր պայմաններում եւ նա խնդիր ունի ադապտացվել այդ նոր պայմաններում։ Սիրելի հայրենակիցներ, հասկանալի է, որ ընդհանուր առմամբ ամենակարևոր արգասիքը կառավարության գործունեության պետք է լինի տնտեսական արդյունքը, եւ մենք քաղաքական այս պրոցեսների, իրավական այս պրոցեսների մասին խոսելով, առաջին հերթին նկատի ենք ունենում Հայաստանում տնտեսական համակարգի եւ ընտնտեսական իրավիճակի փոփոխությունները։ Եվ այդ առումով արդեն ասացի, որ մեր պատկերացումով կառավարությունը տնտեսական փոփոխությունների եւ տնտեսական հեղափոխության մասնակիցն է միայն, և կառավարության հիմնական խնդիրը պետք է լինի քաջալերել մարդկանց, որպեսզի նրանք օգտվեն ընձեռած հնարավորություններից, բայց այնուամենայնիվ կա մի ոլորտ, որտեղ կառավարության պարտավորությունը հստակ է, միանշանակ եւ աներկբա, դա ենթակառուցվածքների որակն է եւ ենթակառուցվածքների վիճակը։ Այս առումով կառավարության համար առաջնային նշանակություն ունեն Հայաստանում ենթակառուցվածքների որակը եւ ենթակառուցվածքների վերափոխումները, խոսքը վերաբերվում է ավտոճանապարհներին, ջրային ենթակառուցվածքներին, չնայած այս համակարգում նույնպես մեր ռազմավարական մոտեցումն է օգտվել պետություն մասնավոր ընձեռած հնարավորություններից։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ Հայաստանի կառավարության կարևորագույն տեսլականներից մեկը Հայաստանում ջրամբարաշինությունը նոր թափ հաղորդելն է, որովհետև դա կարծում ենք, որ էական նշանակություն ունի նաև աղքատության հաղթահարման ճանապարհին։
Մեր ռազմավարական նպատակն է, որ Հայաստանի Հանրապետությունում ոռոգման ջուրը լինի նույնքան հասանելի, պայմանական ասած, ինչքան հասանելի է էլեկտրական հոսանքը։ Չնայած մենք գիտենք, որ նույն զուտ բիզնեսի առումով էլեկտրական հոսանքի հասանելիության համար մենք բազմաթիվ խնդիրներ և խոչընդոտներ ունենք, բայց դա բոլորովին ուրիշ թեմա է։ Ընդհանուր առմամբ պետք է արձանագրել հետևյալը, որ մենք իհարկե շատ կարևորում ենք արտաքին պարքի ցածր բեռ ունենալու հանգամանքը, բայց եւ կարծում ենք, որ այն պայմաններում, երբ Հայաստանի կառավարությունը ի վիճակի կլինի երաշխավորել արտաքին ներգրավված միջոցների եւ ընդհանրապես պետական միջոցների ծախսման արդյունավետությունը, պետք է չխուսափել նաեւ արտաքին ներդրումների եւ վարկերի միջոցով Հայաստանի Հանրապետությունում ջրային ավտոտրանսպորտային ենթակառուցվածքների որակը էականորեն բարձրացնելու տրամաբանությունը, եւ կառավարությունը լրջորեն քննարկում է այս հնարավորությունը, եւ կառավարությունը պիտի լրջորեն գնա այս ճանապարհով։ Իհարկե այդ ընթացքում խորհրդարանի դերը եւ խորհրդարանի խոսքը շատ կարևոր է լինելու, և մենք հույս ունենք, որ այս իմաստով նույնպես կկարողանանք հասնել արդյունավետ համագործակցության։ Շուկայի կառուցվածքի փոփոխության առումով մեր կառավարությունը չափազանց կարևոր է համարում կապիտալի շուկայի կայացումը, և չափազանց կարևոր է համարում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ներդրումների հնարավորություններ տալը։ Այսօր Հայաստանի Հանրապետության տնտեսական համակարգի մեծագույն թերություններից մեկը այն է, որ ըստ էության Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց խնայողությունները ներդնելու այլընտրանքային տեղ չունեն, բացի բանկային համակարգից, որտեղ նրանք հնարավորություն ունեն իրենց խնայողությունները ներդնել և ստանալ բանկային որոշակի տոկոսներ։ Եվ Հայաստանի Հանրապետության կառավարությունը մտադիր է լրջագույն միջոցներ ձեռնարկել Հայաստանի Հանրապետությունում կապիտալի շուկան զարգացնելու առումով, այն իմաստով, որ մասնավոր և պետական արժեթղթեր դրվեն շրջանառության մեջ, և բորսայական գործարքների միջոցով հնարավոր լինի այդ արժեթղթերում մասնավոր հատվածի և ֆիզիկական և իրավաբանական հատվածի կողմից ներդրումներ իրականացնելը։ Այս համակարգը աշխարհում հայտնի է որպես IPO, և առավել մանրամասն ուզում եմ պարզաբանել, թե ինչի մասին է խոսքը։ Խոսքը այն մասին է, որ օրինակ պետական որևէ ընկերություն իր բաժնետոմսերի 10% կամ 20%, այսպես ասած, ցուցակման միջոցով և բորսայում վաճառքի է հանվում, և մարդիկ հնարավորություն են ունենում այդ բաժնետոմսերից գնել և հետևաբար ուղտվել նաև այդ շահույթներից։ Սա շատ կարևոր տնտեսական փոփոխություն կլինի, և ըստ էության հեղափոխական փոփոխություն, որովհետև Հայաստանի Հանրապետությունում այսպիսի նախադեպ մենք նախկինում չենք ունեցել, բայց ընկերությունները այսպիսի մակարդակի հասնելու համար պահանջվում է շատ երկար ճանապարհ։ Այդ ընկերությունների թափանցիկության մակարդակը պետք է էականորեն բարձրացվի, այդ ընկերությունների կառավարման որակը պետք է էականորեն բարձրացվի, և այդ ընկերությունները պետք է լինեն արդյունավետ կառավարվող։ Ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում, հատկապես պետական հատվածում, այդպիսի ընկերությունների թիվը մեծ չէ, և մենք այնուամենայնիվ խնդիր ենք դրել, որպեսզի առաջին 5 տարիներին կարողանանք Հայաստանի Հանրապետության որոշակի պետական շահութաբեր ձեռնարկությունների արժեթղթերը հանել բորսա, որպեսզի իրավաբանական ընկերությունները, անհատները հնարավորություն ունենան դրանցում ներդրումներ անել։ Ես ուզում եմ ասել, որ այս ուղղությամբ մենք որոշակի խոսակցություն ենք տանում նաև մասնավոր ընկերությունների հետ, որպեսզի նրանք նույնպես անցնեն այդպիսի քաղաքականությամբ, որովհետև դա ըստ էության նաև շահութաբեր է նրանց համար, որովհետև այսպիսով նրանք հնարավորություն են ունենում կապիտալ ներգրավելու այլընտրանքային ուղիներ ձեռք բերել, և ըստ էության Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ներգրավել որպես բաժնետերեր և կիսել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ իրենց շահույթները, իհարկե նաև ռիսկերը։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ սա այն փոփոխություններից է, որը մենք կարող ենք իսկապես համարել հեղափոխական փոփոխություն։
Սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, ընդհանուր առմամբ այսքանն էի ուզում ասել Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի մասին եւ ելու ուզում եմ ընդգծել, որ կառավարության պատկերացումը տնտեսական փոփոխությունների մասին ռազմավարական պատկերացումը հետեւյալն է. Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար պետք է ստեղծենք տնտեսական ակտիվության հնարավորություն, պետք է քաջալերենք այդ տնտեսական ակտիվությունը եւ պետք է ստեղծենք հնարավորություններ, որպես այդ տնտեսական ակտիվության հնարավորությունը լինի ոչ թե դեկլարատիվ, այլ իրականում հասանելի։ Հայաստանի Հանրապետությունում հիմնական կարգախոսը պետք է դառնա աշխատանքը։ Մենք բոլորս պետք է հասկանանք, որ երկրում հաստատված որևէ խնդիր հնարավոր չի լուծել առանց աշխատանքի, եւ սա ունիկալ վիճակ չէ Հայաստանի Հանրապետության համար։ Այդպես է, այդպես եղել է եւ այդպես կլինի։ Եվ հաջողակ են համարում այն երկրները, որտեղ մարդիկ ոչ թե սպասում են, որ ինչ-որ տեղից կգա փոփոխություն, այլ իրենք իրենց ձեռքն են վերցնում նախաձեռնությունը, նախաձեռնում են փոփոխություններ եւ կարողանում են համագործակցել, ստեղծել ներհանրային իրական համագործակցության փոփոխությունների հասնելու համար։ Եվ ուրեմն ես հրճակելով Հայաստանի Հանրապետությունում տնտեսական հեղափոխության մեկնարկը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կոչ եմ անում ակտիվորեն մասնակցել այդ գործընթացին, հավատալ իրենց ուժերին, հավատալ Հայաստանի Հանրապետության ապագային եւ Հայաստանի Հանրապետության կառավարության առանցքային պարտավորությունը այնպես անել, որ այս հավատը եւ վստահությունը տնտեսական ակտիվության եւ հնարավորությունների նկատմամբ չսասանվի եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը անելու է առավելագույնը եւ որևէ կասկած չկա, որ մենք հասնելու ենք կոնկրետ արդյունքների, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին արդեն հավատացել է եւ հավատում է իր քաղաքական ուժին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին պիտի հավատա իր տնտեսական ուժին եւ մենք միասին պիտի հաղթահարենք այն խեղճությունը, որը շատ երկար ժամանակ համակել է մեր պետությանը եւ ժողովրդին եւ նույնիսկ պետականություն ունենալու տարիներից առաջ եւ նույնիսկ երրորդ հանրապետության հռչակման տարիներից եւ պատմության ընթացքում։ Էնպես որ Հայաստանի Հանրապետությունում տնտեսական հեղափոխությունը հայտարարում եմ մեկնարկած։ Շնորհակալություն։